Morgen ist. Ja, das ist so. Toyota, tschüss. Մարմնա կանա, չէ։ Քանի վիրավոր։ Մի վիրավոր։ 35-35 տարեկան։ Ուղևոր։ Տես բարձիկներն էլ է բացրը։ Մենք ապեր չուկ պենը խայել ենչ։ Այդ երեխեքին բանցրը։ Շտաբոգնություննա տարե։ Որ հիվանդանոց։ Հրազդան։ Հրազդան բկը։ Ես այս սաղ իրա դետալներն է, չէ Toyota-ի։ Պետրոսյան ես ու չէ հասցրեց սկորներ ուղեցելով հիվանդանոցներ։ Ես քարն էլ ա, տես բախվե։ Տեղից հան էլ ա։ Şişe hesa.
Ինքսինն է փրկե։ Մեկը ժորը կարողանում է։